Շատ շնորհակալ եմ։ Եվ Թեմինա Վարդանյան, լույս խմբակցություն, համեցեք։ Շնորհակալ եմ։ Պարոն Սարգսյան, օպերայի սրճարանների քանդման նախագծի արդյունքում կանաչ տարածք հիմնելը արդյոք մտել է կանաչապատման բյուջեի մեջ, այսինքն նախորոք մտցրել եք բյուջեի մեջ և դրա գումարնել է հաշված կանաչապատման մեր չարաբաստիկ բյուջեի մասում։ Շնորհակալություն, քանի որ կանաչապատման, օպերայի տարածքի կանաչապատման հարցի քննարկումը դեռևս մեկնարկել է նախորդ տարվա վերջին, երբ բյուջեի պլանավորման աշխատանքների փուլում էինք, ապա այո, այդ բյուջեն պլանավորված է եղել մեր կանաչապատման աշխատանքների շրջանակներում և դրանք իրականացվեն նույն ծախսերի շրջանակներում արդեն կայացած գնումների պայմանագրերով։ Ես ուղղակի ասեմ, որ կանաչապատման բյուջեն չի կարող լինել չարաբաստիկ։ Արդեն չարաբաստիկա եւ դա շատ շատ բարի բան է կանաչապատումը եւ շատ հետաքրքիր է, նաեւ մեր քաղաքացիներից մեկն էր նկատել, ասում էր ամբողջ աշխարհում հակառակ պրոցեսն է, պետությունը վերցնում է կանաչ տարածքները եւ տարբեր ՀԿ-ներ եւ հանրությունը պայքարում է դրա դեմ, մեզ մոտ կարծես թե փոքրինչ հակառակ պրոցեսներ ուզում տեղի ունենար։ Պարոն քաղաքապետ, մենք միանշանակ մեր խմբակցությունով կողմ ենք ի սկզբանե և դա շատ գովելի է, շատ գովելի է, բայց կանաչապատման չարաբաստիկ եւս մեկ անգամ կրկնում եմ բյուջեի մասով, այդ կրճատումների մասով ես սպասելու եմ, որ վերջում դուք տարվա վերջում ասեք, դուք ճիշտ եք, մենք սխալվեցինք։ Ես վստահեցնում եմ, իմ հետ խոսելուց հանգիստ կարող եք խոսել, ես ձեզ դատի չեմ տալու, ինչ ուզում եք ասեք։